Հարգանքներս բոլորին, կարճ բան ասեմ։ Երևի գիտեք, որ 90-ական թվականներին մի հասկացողություն կար, կոչվում էր ջեբի պլան։ Ով որ չգիտի, ասեմ, այն ժամանակ այն Ղարաբաղից, բանից թռած միլիցիա, ովքեր որ ստեղ դրված էին, մարդկանց բռնում էին, գրպանները պլան էին գծում, հետո 100 դոլար վերցնում, բաց էին թողնում։ Հիմա մի քանի օր առաջ Գյումրիում հետաքրքիր տարի հանցագործություն բացահայտվեց, բոլորդ հիշում եք, ամբողջ Հայաստանի էլիտար զորքերն այնտեղ էին, այդ թվում Շուշիին ազատագրած հատուկ ջոկատայիններ եւ այլն, ու սրանք ինչ արեցին, բացահայտեցին տարի ամենախոշոր հանցագործությունը եւ պատկերացրեք, երևակայեք, 41 մարդու ձերբակալեցին, 41 մարդ։ Ու պատահաբար իմանում եմ, որ ձերբակալվել է նաև քաղաքի գլխավոր ճարտարապետը՝ Գասպարյան Հենրիկը։ Ու ավելի պատահական իմանում եմ, որ Գասպարյան Հենրիկի հետ է կապված բոլոր ձայնագրությունները, բոլոր գաղտնալսումները, ու էլի պատահաբար իմանում եմ, որ այս Հենրիկի տղեն ԱԱՑ-ի աշխատող է։ Հիմա կամ այդ տղեն իրոք հարիֆ է եղել, կամ Հենդոն ջեբի պլան է եղել։ Հիմա չգիտեմ որն է։ Առաջարկում եմ, դուք իմ հետ եկեք, մի հատ քննարկենք, հասկանանք, մտածենք։ Լավ մնացեք, հաճելի օր բոլորիդ։ Չնայած Հայաստանում այլևս հաճելի եւ ուրախ օրեր չեն կարող լինել։